Լոռու մարզպետանի և դիակոնյա բարեգործական հիմնադրամի համագործակցությունը տարիների պատմություն ունի և քիչ չեն նաև այն ծրագրերը, որոնք արվում է այս համագործակցության հարթակում։ Դիակոնյա բարեգործական հիմնադրամի փոխտնօրեն Աննա Ջամբազյանը տեղում է ծանոթանում արված աշխատանքներին, պատմվում ու ներկայացվում են այն խնդիրները, որոնք այսօր արդեն լուծված են, ու դրանց կողքին նոր համագործակցության հեռանկարներ են քննարկվում։ Մարզպետանի աշխատակազմի ղեկավարի խոսքով դիակոնյան իր մեծածավալ բարեգործական ծրագրերի ուղղությունը այսուհետ փոխում է։ Եթե նախկինում հիմնադրամի բարեգործությունն անհատ տական բնույթ էր կրում, այսօր արդեն կորպորատիվ, այսինքն փաթեթային բնույթ է կրելու և ծրագրերն էլ արվելու են սոցիալապես անապահով ավելի լայն շերտերի համար։ Մարզպետանի ներկայացուցիչները իդեմս աշխատակազմի ղեկավարի հյուրերին ուղեկցում են նախ Վանաձորի մանկատուն։ Անկողնային պարագան էր Հարմարավետ Խաղասենյակ, երեխաների ճիշտ խնամքը կազմակերպելու համար լվացքատուն ու լվացքի մեքենաներ վերանորոգված դահլիճ ու սենյակներ։ Դիակոնյայի կողմից այստեղ մշտապես տրամադրվում են նաև սննդի փաթեթներ, մարզական պարագաներ, խաղալիքներ և այլն։ Մանկատունն այսօր ապահովված է անհրաժեշտ բոլոր պարագաներով, իդեմս հենց դիակոնյա բարեգործական հիմնադրամի։ Մանկատունը հետագայում վերակազմակերպելու է, մենք մանկատան արվող ծրագրերը դիտարկում ենք նաև, առաջիկա ինչ տիպի կառույց որ կլինի, որտեղ մենք գիտենք, որ հիմնականում ինքը լինելու է համայնքահեն կառույց, դիտարկում ենք նաև այդ ուղղությամբ։ Կառավարության որոշմամբ հատուկ դպրոցները 2017 թվականին արդեն վերակազմակերպվելու են, այստեղ դիակոնյայի կողմից արված ներդրումներն էլ քիչ չեն, այստեղ ջերմոցներ են կառուցվել նաև հրուշակեղենի պատրաստման սենյակ։ Տրվել են նաև հատուկ սարքավորումներ տարբեր թերապիաների համար մոտ 4 տիպի գործիքներ առանձին սենյակով և նախատեսում ենք նաև հետագայում հատուկ դպրոցի կարգավիճակը ճշտելուց հետո մենք արդեն իսկ կառավարության, կրթության գիտության նախարարության հետ քննարկում ենք ներառական ուսումնարանի հարցը, մարզպետի մոտ քննարկել ենք, որը հավանության է արժանացել և որպեսզի այսքան կատարված ծրագրերը, ինչպես ասում են, չկորցնեն իրենց դերն ու նշանակությունը, մենք ամեն ինչ անելու ենք, որպեսզի լինի մարզում առաջին ներառական ուսումնարանը, որը և կոգնի սովորող երեխաներին նաև իրենց պրակտիկան կազմակերպել այդտեղ։ Հյուրեր շրջեցին, ծանոթացան ստեղծված պայմաններին ու նաև շփվեցին այստեղ սովորող երեխաների հետ։ Այսի ժամանակ քննարկվեցին նաև հետագա համագործակցության ուղիները։ Անահիտ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։